Ես վստահ էի, որ կդյաս անդրդ Վիսարիոնովիչ։ Երջապես հանդիպեցինք, Ռուդոլֆ Ալոյզովիչ։ Հիշատակնա, գիտես։ Հիրդ լավ մարդ էր, ես շատ էի հարգում իրան, ես չէի կարա իրա հիշատակի հետ ուրիշ ձև վարվեի։ Շնորհակալ եմ, ապուճա, շնորհակալ եմ։ Բայց դու ոնց կարեցարի մետ տենց վարվես։ Նստի, ապուճան, ես ամեն ինչ կբացատրեմ, ես քո դեմ չեմ հելել։ Գիտեմ, ես էլ էիտ կան չեմ իչ է։ Լավ էլ է, աբոճեն, մի պսկատի մի անգամից։ Հիմա ես կեզ ամեն ինչ կբացատրեմ, աղբերշ։ Այ, հորս հիշատակ տրոպկեն օրինակ, Յուսուֆի հիշատակի համար է եկել։ Բահ, հիշատակի, լեպ շարունակությունն էլ հիշատակի։ Աբա աղբեր, ես սկի չգիտել, որ այդ ավտոն կումոտա։ Եմ պամոշնիքներս մի քիչ խամություն արին քաշին էլի, եթե իմանայի հինց առաջի օրը, որ ավտոն կումնա։ Բահո, բոր երորդ օրը իմացար, որ իմնա։ Մի երկոր հետո, եվ որ վավլուս ճայլները տարել էին։ Վավլիտ որնը։ Ախրանիս պետնա, շատ եմ սիրում, տղուս պես սիրում եմ։ Իդի են կանգուրնը, հրետ իմ էր վիլոյի ճայլ վաղթան նման չի։ Երևի, աբա աղպեր, ճիշտ ասաց, սրանք եկան ասին, որ ետ ավտոյի տիրոջ անունը աբոյա։ Դաժը Հայաթե հասցեն ասեցին, ես էլի չեմ է, ասեցի աղբեր, գնացեք, տարեք բերեք, այսիքն փողը տարեք ավտում բերեք։ Լավ կինո ես պատմեմ, Ռուդիկ, հիտարքիր կնմա, գիտես, պոպկորն ունես։ Աբ աղբեր, ճիշտ ասաց ես է խամություն արեցի, վրազեցի էլի, թե ոնց ասեմ, հարուր տարի է իրար չենք տեսեն։ Չիշտ ասաց, ինչ-որ տեղել կեզ մորացել էի, այն եթե են ոգնականս ասել, որ դու ես Ալբերտ Վիսարիոնովիչն ավտոյի տերը, վստահ եմ ես ամենի չուրիս ձև կընթանար, թե չէ, աղբո, աբո, 2600 դատ աբոկա։ Է, Ռուդիկ, Ռուդիկ, զարմացրեցիր, բայց դե կյանքը ոգչինչ։ Աննընթաց սովորում ենք, աստված են վաղթ ոնց էր ասմ, սովորել, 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 չէ։ Հետ լենինն ասել, աբա։ Դե են վաղթ սախրուբ լիների վրա լենինի նկարն էր, բա աստված չեր, բա հինչ էր, հմի ընչի եմ սենց դիեզիրական հերվից կալ է, Ռուդիկ, ասմ եմ վրյատ լի դու Յուսուֆի հիշատակը հարգողներից ընես, ասա տենամը լը
Ինչ կա այդ ավտոյի մեջ այդքան կարևոր, Ռուդո, որ բանու գործը թողած կոպիտ ասած ներգաղթել ես Հայաստան, հե? Ախպեր, դու արդեն ամենի շգիտես, այդ Յուսուֆի պահով էր, ուրիշ բան չկա, ծավատանում, ես ուզում է այդ ավտոն ընդամենը առնեի քեզանից, այսիքն փողը տայի քեզնից առնեի, ես հիմարներն է գնացել էին, կողցել էին, դու հետո մնացած արդեն գիտես պաշլու պանիսլու։ Ստացա։ Ես թե դու։ Ո՞ր ես Լենկա։ Աստեղ եմ։ Գիշերն էլ ստեղ եղել։ Հա, լսի։ Երեք դպրոցական տարիներն էինք հիշե, այնքան եմ խմել, ամաչեցի տուն գնամ, մերոնք ինձ ես չտեսնեն։ Դե գիտեի, որ ստեղ մարդ չկա, որոշեցի գամ ստեղ։ Բայց չեմ հիշում ոնց եմ ստեղ հայտնվել։ Շուտ զանգի մամայիդ։ Ապսոս էլի, ապսոս։ Հազար ապսոս։ Ոչինչ, հեսա պապին թող դուրս գա։ Հեսա պապին թող դուրս գա։ Հետո կխոսանք։ Հետո կխոսանք։ Արա քո բարերը չունես դու։ Արա դու քո բարը։ Որպես գնորդ, թե միշնորդ։ Այդ մեկը խաբար չեմ, որ թոլոսը։ Բայ, բրավո, հավատացի գիտես, հելը մեմ ու գնամ, վսյո։ Հարա, քեզ ու թոլոսին, Ռուդո, իրար հետ տենող է եղել, հենց իրա օբեկտում։ Հա, այդ թոլոսը, դե ախպեր, ոնց ասեմ, իմացել էր, որ եկել եմ, տարավ պատիվ տվեց։ Չի ես իրա այդ ինչ կապ ունեմ, ոչ եմ, ինքը ուր ես ուր։ Հարա, եկել մաշնովս էր հետաքրքրվում, ասմ եմ, են Սետրակ Պետրովիչին էլ 99%-ով ինքնա տոկի տվել, որ քո կորժիկին փախցեն են մեր մոտից։ Կորժիկ չէ, վաֆլի։ Ուզեմ աշոկ մանջելնի։ Այամի, իսկականից գնում եմ, գիտես են չի, Ռուդիկ։ Ինչի։ Որտև մաշնին ռենգեն եմ գցե։ Մաքուրը ավտուն, ոչ մի բան չկա, կարակ ինձուր չչարչարվեք, ինչ որ բան էլ եթե Յուսուֆը ձեզնից պահելա, էդի իմ մաշնի մեջ չէ, ուրիշ տեղ մանեկեք, արխային կարաս հետ թռնես, ինֆարմատորների դել մի հատ թաթալոշ գտաս, ուզածդ ուրիշ տեղ ման կգաս։ Այ ախպեր, ուզածի բան չկա, Յուսուֆի պահն էլ, թե որ ասիր, ավտոն քո մոտա, ավելի լավ դու ինձանից լավ կպահես, հեչ։ Էլի եմ ասեմ, Ռուդո, հորդ շատ էի հարգում, մեկ էլ բախտդ բերեց, շատ խորը տեղեր չգնաց ես թեման։ Գնաս բարով,
Ռուդոլֆ Ալոյզովիչ։ Բայց դու ես գնում Ալբերտ Վիսարիոնովիչ։ Ես քո սենյակից եմ գնում, դու երգրից։ Սյո, իմացար, որ մաշնեն իմ մոտը, անելիքըդ պրծավ, դե բարի ճամպակ ես։ Պապի, նորմալա չէ ամեն բան։ Այ, Սետրակ Պետրովիչ, էդի չէ անհամ պերտաղա ես հրը։ Հա, նստենք ավտոն հետո պատմես։ Միչ պատմեն, բան չկա պատմենով, մի քիչ համպերի սաղ իրան իրան կերևը։ Տրուպկեն հետ տվիր։ Հա։ Թորոսանդը չէր։ Չէ, նստի։ Չե կանուն գորոցի խաղան։ Ես կխաղամ, բայց քիչ չենք։ Չէ, ես այդ խաղը չեմ սիրում։ Ինչի՞։ Որովհետև էլ պիտի մանունը գորակ ու ծաղակ։ Չէ, ի՞նչ ես ասում։ Ուղղակի այն ժամանակ առաջին անգամ անունդ լսեցինք։ Փարվինե ջան։ Ճիշտ ասում, Փարվինե ջան։ Սաբլյակներ։ Բացի մի գնա, լավ դե տղա են, ոչինչ։ Ե՞, բալուս լենգա, ես կեզ գտել են արդեն։ Բարև, լիլիթը ներսնա։ Լավ տժացիկ։ Ե՞, գրղը կնստե, մի բան կցի վրը չսարես։ Շատ խմդացինք։ Իմի ժելաց գերաց խմացը տանուշ։ Բարի գիշեր, Ալբերտիկ։ Ե՞, հելովա, ում ինչ ասում էր։ Անահիտ քեքս, բարև ձեզ։ Բարև Սեթո, քեզ իմ սպասում, որ աբրաշատ լինեմ, հարմարա։ Բայ քուարը, ճիշտ լսա։ Ես բակի երեխեքը իմ անունի վրա ծծաղում են, մե բան արա Սեթո ջան։ Բայ, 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 ենչի քո անունը ինչ է բալին ջան։ Փարվին է։ Պաստորեն մենակ երեխեքը չէ, բայց դու մի մտացի, եթե չկարողանանք վերաբերմունք փոխենք, անունդ կփոխենք։ Այդ կատակեր, քիչ լարվի, Փարվին է։ Չէ, մեծ սյոտակի անունդ պետքա փոխենք։ Ես գործս չկտրվեմ, դու էլ մի անգամից պատմի էլի։ Ի, բարև։ Բարև, մի անգամից պատմի էլի, Ալբերտիկ։ Լավ, վերջից սկսեմ։ Օպերացիա Մալվինան գերազանց կատարել ենք, տորտիկի համար ձեզ շնորհակալություն, պապին էլ հենց հիմի լենկային փախցնողների շեֆի հետ հանդիպմանը։ Հետո? Էլի չհետո, մերձ։ Բասկիս բով պտի պատմի։ Սպասի Լլիլ, դու որ կետից գիտես։ Ես լենկային տանելը գիտեմ, ու ոնց հասկանում եմ, դեռ հանդիպումների մեջ եք, ու պարզ չի, վաղնել ինձ մի տեղից կտանեն, թե չէ։ Ի, հանգստացիլ է,
Ինչ կա լարվելու, ես քեզ ասում եմ պապին, դու ասում ես ինձ տանեն։ Կանգնեք հլը։ Մենակ ես ու Վաֆլին ենք գնում։ Վաֆլի ասում ես Թորոսը քաղաքից թռնի։ Մի որոշ ժամանակով էլ հետ են վկեն սկեն։ Միջև պլանը գծենք հետ գանք։ Ինչ ա եղել։ Հիպ։ Հիմա, ես ինչ ա, ինչ ես եկել։ Ինչ է, ինչ, ինչ է։ Այս ծաղիկները։ Հերը, չես ամաչում արա, այդ ինչ էր անցավ մտքով հետ։ Եկել եմ քենուտ շնորհակալություն այդնեմ, քենուտ, լալային։ Հա, քենուս մոտ ես եկել։ Արի, ներս անցի, աբը պապի։ Բե, երը, բրավ երկա ես անեմ, նորից թողում դու։ Բարի ձեզ։ Բարի օր, պապի ջան։ Բարի ձեզ։ Ալա ջան, ծնունդը շնորհավոր, ես ծաղկի պունջը քեզ ծավը տանեմ։ Սկուշ կլնես ծաղկից կոտմը։ Շատ սիրուն աբո պապի, մերսի շատ։ Խնդրեմ, խնդրեմ, լալա ջան, շնորհակալ եմ գործի համար, ես էլ քեզ ազի ջան։ Ամոթ հայ պապի, բայլ որ օրվա հարևաններն ենք։ Թարգը դեմ ինք ես խոսակցության։ Աբոն պարտքի տակ մնացող տեղաչի էդի սախ սայուզը գիտեր, վերցրա ցավը տանեն։ Ես ինչ հաշվալա։ Աբրիս, գործդ իդեալական արիր։ Է, պապի, սա իսկապես ավելորդ էր։ Ավելորդ չի, ավելորդ չի, այ մարդ էդ դիշ մատու ծողու էր դարել, էդ ինչ էր էր անովը, ես կգժվեմ, էդ ոնց էր մտե դերի մեջ արա, բայն Մալվինան, բախրանիկները, վայ։ Ես ինչ ա խոսում, ալա, ես ինչ կինոյա պատմում, ես ինչ ական կինոյա պատմում։ Սովետական ապեր, սովետական պայևիկ։ Պապի ջան, այսօր երեկոյան սպասելու ենք, որոշել ենք մեծ ծնունդ անենք ու բոլոր հարևաններին հրավիրում ենք։ Այ, անպայման, հալա ջան, անպայման կգամ, գնամ պատրաստվեմ ու գամ, արի դուրը փակի արա։ Շեֆ ջան, բայց հաստատ մեր Տաշկենտ գնալը իմաստուն էր, մազը մնում հաստենք այդ ավտոյին։ Հա, Վաֆլի, զատն ենք դնում։ Ինչ ես անում։ Զատնի եմ դնում։ 26-ի թեմայից ենք զատնի դնում, արա։ Երկի որոշ ժամանակով։ Բախի շեֆ, Աբոն պտի մտացի, որ մեր հանդիպումից հետո ես ձերքերս լվացել եմ 26-ից, թե չէ նենց կինո կսարքի, որ տակից չենք դուրս գա։ Լավ էլի շեֆ, ինչ կարա անի այդ բիձեն։ Ոնց ա երևում, որ դու Աբոյին հեչ չես ճանաչում։ Թորոսն զանգում։ Չհասկացա, էթել է երկրում, հա, չես ասել կորի։ Որսերով ասել եմ։ Դվեկալ։ Ալո, դու Հայաստանում ես սարա։ Ես պիտի Ռուդիկի հետ խոսեմ։ Ինչ կա, ինձ ասա։ Չէ աղբեր, դա նենց ինֆորմացիա, որ մենակ Ռուդոյից պիտի ասեմ։ Շեֆ, ասում ա նենց ինֆորմացիա, որ մենակ քեզ կարա ասի։ Դուրել է։ Ասա Թորոս։ Մեծ աղբեր, շտապ պիտի հանդիպենք։ Գժվել ես սարա, մենք արդեն այրոպորտ ենք հասնում։ Ես էլ Վրաստան էի ասում, զանգեցին, ընենց բան ասեցին, հազարի տակ հետ եմ գալիս։ 26-ի հետ ա կապված։ Հա, ցավը տանեմ, հա։ Վաֆլի, կանգնացրու ավտոն։